Ուրեմն Ազատության TV-ի լրագրողը առանց պրեսայի նշանի հայտնվում այգիները, գաղտնագողի մարդկանց նկարումա եւ սուտ տեղեկություն ասում, որ զգուշեք, ձեր հետ նշան կա, զգուշեք։ Ուրեմն սա իմ հարկային ապարատն է, 812-43-535, ինչից եք ուզում օգտվել, որ կտրոն տամ, հենց այնպես կտրոն չեն տալիս, որպես Ազատության TV-ի լրագրող, տեղյակ չեք, որ ինչ-որ բանից պետք է օգտվեք, դուք եք եղել այդ սուտ տեղեկությունը դուք եք տալիս, որ Լևոն Գալստյանը հարց չի վճարում, հարց եմ տալիս, մի հատ ասեք ձեր անունն ազգանունը, Կարինե Ինչանյան, կասեք, վախեցած տեսք ունեք, բայց առանց պրեսայի զնակի ձեզով ա թույլ տվեմ մարդկանց գաղտնագողի նկարեք, սա իմ ՀԴՄ կտրոնն ա, լավ, մի հատ տպեմ ձեր համար, որ պարզ լինի ձեզ, իհարկե, կտակ ոստիկանությանը, հա, այդ կտրոնը կտակ ոստիկանությանը, ես չեմ պահանջել ձեզ, չէ, դուք ասել եք մենք չունենք ՀԴՄ կտրոն, կամ տեսեք, ինչ է գրած այստեղ, մի հատ խնդրում եմ, ֆիքսեք ձեր կամերայով, մի հատ, այդ նույն Լևոն Գալստյանի անունով, այնքան բան եք, մի հատ ֆիքսեք, սպասարկել, մի հատ ֆիքսեք, այդ նոր է, դուք եք ասում, որ հարկային, նոր չեմ հանել, արդեն 3 տարվա, կամ 5 տարվա, ինչի ՀԴՄ կտրոններ չեք տալիս մինչև, ՀԴՄ կտրոն միշտ ենք տվել, ենք սխալ, ինչի չեք տվել, տեսակ, մի հատ տեսեք, ինչի չեք տվել մինչև, մի հատ ցույց տվեք կտրոնը, այդ Լևոն Գալստյանը լրագրողը, Ազատության TV-ի կերս լրագրողը առանց պրեսայի զնակի միշտ գալիս է հայտնվում այգիներում ու սուտ տեղեկություն ատար Լևոն Գալստյանը հարկ չի վճարում։ Հիմա այս կտրոնը նկարում ենք, որ բոլորը տեսնեն, Լևոն Գալստյանը միշտ հարկ ա վճարում, միշտ։ Լիցենզիա չունեք, արդեն լիցենզիա չեք խոսում, ինչի համար։ Դուք բան չունեք, պայմանագիր ունեք։ Ուրեմն ուշադիր լսեք, պայմանագիր չունեք։ Կարինե Չիդեմինչյան ջան, դուք եթե թույլ տվություն չունեք, ինչու՞ կան վրա քարտը։ Դուք կեղծ տեղեկություններ եք տարածում, որ ես հարկ չեմ վճարում, հա։ Համոզվեցիք, որ ես հարկ վճարում եմ։ Համոզվեցիք, որ ես վճարում եմ։ Հարց եմ տալիս, համոզվեցիք, որ ես հարկային, այդ հարկային բանը, մենք հարկային բանը չի, հարկային, այդ հարկային հումը, ինչ կպարզեք, պարզեք, բա դուք սուտ տեղեկություն եք տարածել, որ պետ ռեգիստրում մենք ճշտել ենք, ովքեով եք ճշտել, այդ խելացիներով, ովքեով եք եղել, որ ճշտել եք, հարց եմ ձեզ տալիս, մի խուսափեք, խոսալու ժամանակ չի խոսում, բայց որ գաղտնագողի գարի նկարում ա, կներեք, դուք առանց պրեսայի զնակից թե ինչ եք, լրտեսեք դուք, լրտեսեք դուք, կներեք, էլ հա նկարեք, բայց ձեզ ով ասես սուտ տեղեկություն, դուք ով եք, որ իմ անձի նկատմամբ տենց բաներ թույլ տակ ասել, դուք լավ չեք պարզում, պետ ռեգիստրում դուք եք ստուգել, այս ստախոս լրագրող, դուք եք ճշտել, որ ես ՀՎՀ չունեմ, 812-43-535 ՀՎՀ-ի կոդը, դուք չեք պոկվում ոնց որ մեզնից, մեջքիս հետևից անդադ նկարում եք, իմ աստվ ո՞ն այդ կեղծ լրագրող, բանսարկու լրագրող ես դու, դու Ազատության TV-ի բանսարկու լրագրող ես, ես հարկային դաշտ եմ կամ կտրողը, տեսեք, տեսեք, մի հատ տեսեք, էլի, մարդկանց հարցնում եք, բոլորին, բոլորին, եկեք անկանոթ է սեղեք, բոլորին, բոլորին, Կարինե ջան, բոլորին, հարգելի ինքը որևէ թույլ տվություն ստա, քաղաքապետանը, դուք ասում եք, ես դուք ասում եք, ես հարկ չեմ վճարում, հա, հարկ չեմ վճարում, դուք ինչ եք անում, որ ես պատերազմի ժամանակ հարգելիս, այդ ձերպես անշնորհակալների համար իմ սեփական բեռնատար մեքենայով ամենաթեժ կետեր ամեն ինչ պարենամթերք սնուն տեղափոխել եմ, կասեք Հայկի հրապարակից, մի հատ կասեք այդ կես լրագրող, ու ձեր համար ենք մենք, այդ որ կտրում եք ամենալավ բայրը, որ ժողովուրդը գոհ ամեզնից, մի հատ կասեք, այդ խիչ եք պահել նկարը, վտանգավոր անձին կանչեք ոստիկանություն, մի հատ ձեզ կեղծ այդ ինֆորմացիան, որ տրամադրել ա, ով ա տրամադրել, պետ ռեգիստրում, որտե՞ղ եք հարցում արել, Կարինե, մի հատ, հարգելի Կարինե, հարգելի Կարինե, մենք ձեզնից սպոկված ենք, դուք եկա գաղտնագողի նկարում եք, որինչ, ձեզ դատի ենք տալու եւ իսկ եք պահանջելու ձեզնից, այո, եւ փոխհատուցելու եք մարդու անձը անհիմն տեղը նրան, չի հասկանում, չեք հասկանում, ոնց պոկվի գնա, այս ուծամոն չեն պոկվեն, լսեք, այդ որ կտրում եք այն լավ պայրը, ժողովուրդը գողի եք կտրել այդ լավ պայրը, ժողովուրդին որ հարցում եք անեմ, որպես լրագրող, նախ պրեսայի զնակից ունեք, ես եմ որոշում ինչ է կտրել, լրագրողը պտի իրա վրա կրի, լրագրողը իրա վրա,
Հիմա որպես պահին որպես մեծագույն չեմ գնաստեղ։ Բայց ինչի՞ է գալի մեզ նկարան։ Մեզքից հետևից։ Ես հարության ներկայացուցիչ եմ, ես իրավունք ունեմ քարային տարածքում։ Բանսարքում ներկայացուցիչ եք։ Դուք եք ասում որ ես հարկ չեմ վճարում, համոզվեցիք։ Երևումա ձեզ, նա դրաշքին է նորմալ դրեք, նա է Երևումա, Երևումա, հարց եմ ձեզ տալիս, Երևումա, սա մեր հարկային հաշվի ապարատնա, դու բանսարկու լրագրող ես, քաղաքացիներ ես, որ բան ես հարցնեմ, նա թարցրան անց, ինչ հա խոսում ես աղջիկա, նա հայերեն խոսացեք էլի, ոչ ռուսերեն է կարող խոսակ, ոչ հայերեն, շատ անգրագետ լրագրող է Երևան։ Ուրեմն, Ազատության TV լրագրող ջան, բանսարք ու բաներով մի զբաղվի, մենք էլ երեխաներին ենք ուրախացնում։ Վախեցած այս կոմից այն կոմ եք պատտվում։ Զգուշ եղեք, հետևները ստոլբա կա։ Դա ասեն քեզ չի, չի փող չմտա։ Մի հատ ասեք, համոզվեցիք, որ մենք հարկ ենք վճարում։ Համոզվեցիք։ Այս ապարատն է, համոզվեցիք։ Ու այդ որ պետ ռեգիստրում ճշտում եք դուք, լավ չեք ճշտումներ կատարել։ Երբ եք ճշտում կատարել, որ Գալստյան Լևոնը հարկ չի վճարում, ասեք, բանսարկու լրագրող Ազատության TV, խառնակիչ լրագրող, ասեք։ Այս հարցերից արդեն խուսափում եք, որովհետև մեղավոր եք, մարդ ու անունը ինչի՞ անհիմն տեղը կեղծում։ Ասեք մի հատ։ Սա Ազատության TV լրագրողն է, որը բանու գործ չունի եւ ընկած այգիներում գաղտնագողի մարդկանց հետևից հարկային տեսակ, որ հարկայինը մենք ենք եւ վճարում ենք հարկ արդեն 3-ից 5 տարի։ Իսկ ձեր պես անշնորհակալների համար Գալստյան Լևոնը հասել է միջև ամենաթեժ կետեր ու պարայնամտեր սնունդա տեղափոխել, որ դուք այսօր հանգիստ քայլեք։ Հարգելի լրագրող ջան, տեսակ որ հարկ ենք վճարում։ Կտրոնը տեսակ, կտրոնը տեսակ, որ հարկ ենք վճարում։ Համոզվեցիք, որ հարկ ենք վճարում։ Էլ չեք զբաղվի կեղծ ինֆորմացիաներ տարածելով, նյութեր հավաքելով։ Որ պահած ես պետը մոնտաժ եք անում։ Բայց որ տատիկները շնորհակալ են, որյանց թորնիկներին անվճար սպասարկում ենք, ինչի՞ չեք այդ պայը գցել ձեր տեսանյութի մեջ։ Հարգելի լրագրող ջան, երևի դուք եք զզված աշխարից, ի՞նչ է պատահել ձեր հետ, մանկությունում ստրես եք ապրել, ի՞նչ է պատահել, ասեք, ասեք, ի՞նչ է կատարում ձեր հետ, ինչից եք դժգոհ, ասեք, ինչից եք դժգոհ դուք, ասեք, նշեք, ինչ որ ստրես եք ապրել մանկությունում, նստված կատվել, ինչի հետևանք ասա, թե ուղակի նյութ եք հավաքում, ի՞նչ է կատարում ձեր հետ, ասեք, ինչու եք միշտ Գալստյան Լևոնին հետապնդում, ասեք, ինչի եք միշտ Գալստյան Լևոնի անունը աղավաղում։ Գալստյան Լևոնը ձեր պեսների համար է գնացել Ղարաբաղ։ Մի հատ չեք տեսնում, որ ոչ ադեկվատը, մենակ դուք եք, որ ֆրֆրում եք այգում ձեզ։ Ինչի եք բանսարկություններով զբաղվում։ Գալստյան Լևոնը ձեզ երբևէ ինչ արել, կասեք։ Քոլքու ջան, կներ եկելի, հազար անգամ կներ եկելի, ուղղակի դզի պես կպած անընդհատ էս լրագրողը չենք հասկանում, ի՞նչ ա ուզում։ Ասում ա հարկ չեք վճարում արդեն 3-ից։ Ում շահերն եք պաշտպանում, ում շահերը, Լևոնը հարկ ա վճարում, իսկ դուք հարկ եք վճարում, դուք հարկ եք վճարում, կասեք։ Ես տեսանյութը կգցենք, որ բոլոր Ազատության TV մարդիկ էլ իմանան, որ դուք սուտ տեղեկություններ եք տարածում։ Հարգելի լրագրող ջան, տեղեկացնեմ, որ Գալստյան Լևոնը 5 տարի է հարկ ա վճարում։ Անգամ քիմ գործարանի այգում, որ ոչ մեկ չկար, ես ընդեղ բատուտներ եմ դնում, հարկ էի վճարում։ Մի խուսափեք էլի մի հատ նայեք տեսախցիկին։ Լավ չի՞ որ ձեր հետևից անդադ նկարում են։ Թե ճիշտ է լսելը, ձեզ տհաճա։ Կասեք։ Իդեպ ասեմ, որ շահողները լինում են պտտած հողից կախված լինելով։ Այո, բան, էս շատ զարմանալի է, էլի, որ դուք ինվերսիո էս քաղաքային այգում այդքան մարդ է շատ վայրում չեք ունենում, եթե բան հսկողություն, ո՞նց է, էլի, որ այդտեղ ասենք ինչի՞ է, թե հսկողություն պետք լրագրողին, հարցակվել են իրա վրա։ Նախ մի քանի օր առաջ էստեղ հարցակվել են իրա վրա։ Հարցակվել են։ Որպես քաղաքացի էլի ես մարդ հարցակվում ա ինձ վրա։ Սուտ ամեն ինչ տեսախցիկով նկարում ա։ Այստեղ բոլորն են ասեն, որ հա,
բանի, հա, վայ կներեք, ես 321-ը։ Հա, խառնվել է, այո, սխալ տեղ էր ազանգում։ Սուտ տեղեկություններ ասում, որ հարցակվել են։ Տեսան է, թե մերոմա ոչ մեկ իր առաջին հարցակվել։ Հիմա ես 320-ը։ Սուտ լրագրողին է։ Զրպարտող լրագրողն է, էլի, Ազատության TV։ Պազորն է, էլի, Ազատության TV։ Ազատության TV-ի պազորն է։ Մանիպուլյացիաներով զբաղված պազորնի լրագրող է ինքը։ Սուտ տեղեկություններ է տարածում, որի փոր հարցակվել են, թե ով է հարցակվել։ Իրա Արյան հետ քեզ չկա։ Այո, իմ միալար ձա, իրա միալար ձայնը լսում եք դուք հիմա։ Ինքան թե փոք Կարինե Սիմոնյան։ Բայց այն անգամ Կարինե Սիմոնյան։ Կարինե Սիմոնյան։ Հարցակվել են Կարինե Սիմոնյանի վրա, հոշոտ են Կարինե Սիմոնյանին։ Հետ քեզ չկա վրեն առնանման։ Ասենք անցած անգամ 25 րոպե հետո իմ մահազան դին ժանարեցի։ Զարմանալիորեն չնայած որ քաղաքի հենց կենտրոնում է։ Այսինքն ֆորֆորը մարդկանց հետևից նկարում խափեփայություններով զբաղված լրագրող է, էլի։ Որպես քաղաքացի մենք չենք կարողանում քանգնել եւ պրծնել ձեզնից։ Որինչ եք մեզ անընդհատ նկարում, կասեք Կարինե Սիմոնյան։ Առանց պրեսայի ինչ որ ոչ միտեղ գրված չի, որ ինքը Կարինե Սիմոնյանն է եւ ներկայացնում Ազատություն TV-ին։ Ու ինչ որ այս այգմա անդադ հարցակվում են իրա վրա անհայտ անձիկ։ Ինչն է էլի պատճառը, որ հարցակվում են ձեզ վրա։ Բայց ով հարցակվեց ձեզ վրա, ասեք, մի հատ կպատմեք ո՞նց ա եղել, որ հարցակվել են ձեզ վրա։ Կարինե Սիմոնյան, ասեք, ո՞նց ա եղել, որ Գալստյան Լևոնը հարցակվելա ձեզ վրա։ Տեսանյութը մերև մար, ոչ մեկ ձեզ վրա ուժ չի գործադրում։ Ընդամենը խուսափում են ձեզնից, որ գաղտնագողը չգա Գալստյան Լևոնի հետևից, նկարեք իրան, թե նկարում եք դեմից նկարեք, մարդը հասկանա, ես դեմ չեմ, նկարեք ինձ։ Մի հատ ասեք, ինչի եք սխալ տեղեկատվություն տալիս, որ իբր Գալստյան Լևոնը հարցակվելա ձեզ վրա։ Ականատեսներ ովքեր են եղել, որ հարցակվելա ձեզ վրա։ Կարինե Սիմոնյան, ասեք, էլի։ Հարգելի Կարինե Սիմոնյան, ովքեր են հարցակվել ձեզ վրա քաղաքային այգում։ Հերիք չի դուք սուտ զրպարտանքով զբաղվեք, որ ձեր վրա հարցակվելա Գալստյան Լևոնը։ Ըստ է բոլորն է տեսնում են, Գալստյան Լևոնը ադեկվատ մարդ է։ Մի հատ կներեք, էլի ես հարցակվում եմ իր վրա։ Բայց ես ինչի է Կարինե Սիմոնյան ասում, ինքը ես հարցակվել եմ իր վրա։ Սուտ զրպարտանք է, չէ՞ տալիս։ Ամեն դեպքում ես չեմ տեսել ձեզնից պատմ։ Լավ։ Կարինե Սիմոնյան, ժողովուրդը պնդում է, որ ես ձեր վրա չեմ հարցակվել։ Հարգելի Կարինե Սիմոնյան։ Հարգելի Կարինե Սիմոնյան։ Կես լրագրող, բանսարկու անձնավորություն, ով է ձեր վրա հարցակվել։ Կարինե Սիմոնյանը դեպրեսիայի մեջ մտավ։ Մի պահ։ Ես որպես քաղաքացի եմ նայել այգի։ Որպես քաղաքացի նկարում, այլ։ Բա ինչի եք մեզ անընդհատ նկարում, ասեք։ Իրա ասենք ես այդտեղ ֆոտոներ անելու իրավունք ունեմ, չէ՞, որպես քաղաքացի։ Բայց ոչ, Գալստյան Լևոնի մեջքը ֆոտո անեք անընդհատ։ Հիմա ասենք ընդհանրին 15 րոպե ես քայլում եմ, ինքին նկարում եմ։ 21 քայլեք նկարելու են, որ հանկարծ սուտ զրպարտություններ չանեք։ Ընդամենը 3 րոպե։ Ես առանձնք եմ տվել հիմա ոստիկանություն, բայց նաև որպես քնից ուզում եմ, որ դուք իմանաք։ Սենց չի կարա էլի լինի, ասեն ես կարող եմ մի օր իմ երեխայի հետ գամ ու իր անվտանգության համար ես ստացեմ մտահոգություն։ Այդ ի՞նչ արեցինք, որ անվտանգություն։ Այո, առանձնք եմ, բայց ես նաև որպես քնից դուք իմանաք ես բանը։ Տեսանյութը վերջանում է, որտեղ Կարինե Սիմոնյանը խոսում է իր անձնական քնիչի հետ ու սխալ տեղեկություններ է տալիս, որ հարցակվել են իր վրա։ Ինքը ընդամենը 20 սանտիմետր Տեսեք ժողովուրդ ջան, բանսարկու լրագրող քաղաքային այգում նյութ է հավաքում։ Չեղած նյութ, որ ասենք իր վրա հարցակվելա Գալստյան Լևոնը։ Ես այն նկարում եմ նրա համար, որ համոզվեք, որ ինչ բանսարկու լրագրողա Ազատության TV-ի Կարինե Սիմոնյանը հարգելի, որը որ չի խոսում արդեն։ Բայց իր ռեպորտաժի մեջ հստակ նա ասում էր, որ Գալստյան Լևոնը հարկ չի վճարում, եւ ահա ՀՎՀՀ-ն, որ արդեն 3-ից 5 տարի է գործում է Կարինե Սիմոնյան, հարգելի։ Մի հատ ասեք, Գալստյան Լևոնը ո՞նց եղավ, որ հարցակվեց ձեզ վրա, ի՞նչ արեց։
հետ քեշ կան ձեր վրա, որ Գալստյան Լևոն հարցակվել է ձեզ վրա։ Հետ քեշ կան ձեզ վրա, որ Գալստյան Լևոն հարցակվել է։ Կասեք բանսարկու լարագրող։ Նյութեր հավաքող։ Կեղծ նյութեր հավաքող։ Կարինե Սիմոնյանը դրել է իրեն անմեղ հրեշտակի տեղ, իբր նա չէր մի քիչ առաջ հայտարարան, որ Գալստյան Լևոնը հարցակվել է նրա վրա։